Այո, ես այնքան խիտորակարգ ունեմ, որ տեղից կարդալու ժամանակ գտնեմ, ումից խլեմ, ընկերներից, հեռուստացույցից, ճամփորդություններից, ընտանեկան հավաքներից, դասերից, որ տեղից կարդալու ժամանակ գտնել։ Լուրջ պրոբլեմ է, որը սակայն պրոբլեմ չէ բնավ։ Որքան հաճախ է առաջանում, երբ կարդալ հարցադրումը, նշանակում է, այդքան չկա նաև կարդալու ցանկություն։ Եթե մտածենք, կտեսնենք, որ կարդալու ժամանակ ոչ ոք երբեք չունի, չունեն փոքրերը, պատանիները, մեծերը։ Կյանքը կարդալու համար անվերջանալի խոչընդոտ է։ Կարդալ. Ուրախությամբ կկարդայի, բայց աշխատանքս, երեխաները, կենցաղային օգտերը, ժամանակ չկա։ Ինչպես եմ ձեզ նախանջում, որ կարդալու ժամանակ ունեք, իսկ ինչու այն մյուսը, որն աշխատում է, վազում խանութներով, երեխաներ մեծացնում, մեքենա վարում, երեք տղամարդու հետ սիրախախանում, ատամնաբուժի մոտ գնում, մեկ շաբաթից պատրաստում տեղափոխվել, ինչու նա ունի կարդալու ժամանակ, իսկ միայն բարոյախոսը չունի։ Կարդալու ժամանակը միշտ գողացված ժամանակն է, ումից գողացված, ասեմ, գողացված ապրելու պարտավորությունից։ Եթե սերը ստիպված լինենք դիտարկել ժամանակի բաշխման տեսանկյունից, ով կհամարձակվել սիրել, ով ունի սիրահարված լինելու ժամանակ, միևույն ժամանակ ինչ որ մեկը երբևէ հանդիպել է սիրահարվածի, ով սիրելու ժամանակ չի գտնում։ Երբեք կարդալու ժամանակ չեմ ունեցել, բայց ոչ մի բան երբեք չի կարողացել խանգարել ինձ դուր եկած վեպը կարդալուն։ Ընթերցանությունը չի կապվում հասարակական կյանքի ձևաչափի հետ, այն ինչպես և սերը, կենցակերպ է։ Հարցն այն չէ, թե ես ունեմ կարդալու ժամանակ, ժամանակ, որն ի դեպ ոչ ոք ինձ չի տա, այլ այն կնվիրեմ ինձ ընթերցող լինելու երջանկությունը, թե ոչ։